Պարոն Սաղաթելյան, ես ևս երկու հարց ունեմ։ Առաջինը նախընտրական ծրագրերի մասին նշեցիք։ Ինձ հետաքրքիր էր 2021 թվականի ձեր նախընտրական ծրագրերից քանի տոկոսն եք մոտավորապես իրագործել այս տարիների ընթացքում, եւ երկրորդ հարցս, դուք ևս ԿՊ-ական պատգամավորների նման 3 միլիոն դրամ պարգևավճար եք ստացել եւ եթե գաղտնիք չէ, ինչ նպատակներով եք ծախսել։ Խորհրդարանի բոլոր պատգամավորները ստացել են պարգևավճար, մենք այդ մասին ստանալու օրը եւ կոնկրետ հայտարարություն ենք արել, որ Հայաստան խմբակցության պատգամավորները այդ գումարները ուղղել են տարբեր սոցիալական ծրագրերի։ Դրանից առաջ մյուս բոլոր դեպքերում եւս այդպես է եղել։ Եղել են դեպքեր, երբ որ ամբողջ խմբակցությունը գումարը հավաքել է, ուղարկել է որևէ կոնկրետ հիմնադրամի է փոխանցել կամ բարեգործական ծրագրի, այս անգամ ավելի ազատ ենք թողել պատգամավորների, յուրաքանչյուրը անհատական մոտեցումներով այդ հարցը լուծեր։ Եվ բոլորը գնացել են այդ ճանապարհով։ Իսկ ինչ վերաբերում է Անախորժ ԿՊ-ականը մեր հարցերի հաշվին գնացած այդ միլիոնները գնան, տան վայրեն, տան հիպոթեքերը բաց փակեն, ինչ թեթևացնեն, ավտոներ առնեն։ Գնան։ Նայ, չենք արել, ձեր ձեռից չենք պրծնում, բա որ անեինք ինչ կանեինք։ Իսկ ինչ վերաբերում է մեր նախընտրական ծրագրի քանի տոկոսն ենք կարողացել իրականացնել, դժբախտաբար մեր ծրագրի չենք կարողացել իրականացնել, որովհետև չենք կարողացել Հայաստանում ձևավորել իշխանություն։ Վերջին 5 տարիների ընթացքում խորհրդարանում հանդես ենք եկել տասնյակ օրենքի նախաձեռնություններով, եւ այս իշխանությունը այդ բոլոր նախաձեռնությունները մերժել։ Նույնիսկ մենք մի շրջան վերցրեցինք եւ իրենց նախընտրական խոստումները դա օրենքի նախագիծ դարձրեցինք, օրինակ կենսաթոշակները բարձրացնելու, բազմազավակ ընտանիքների մասին, մի քանի սոցիալական ցցուն խոստումներ, որ ԿՊ-ն տվել էր եւ իր նախընտրական ծրագրում գրել էր, մենք վերցրեցինք իրենց խոստումները, տվեցինք օրենսդրական տեսք եւ տարանք խորհրդարան, որոնք բնականաբար հերթով մերժեցին։ Այսինքն, այո, մենք չենք կարողացել մեր նախընտրական ծրագիր իրականացնել, որովհետեւ չենք կարողացել ձևավորել իշխանություն։ Եթե մեր նախընտրական ծրագիրը իրականություն դարձած լիներ, այս 5 տարվա շարունակական կորուստները տեղի ունեցած չէին լինի։ Իսկ գալիք ընտրությունների ձեր նախընտրական ծրագրերը կազմելիս այս անգամ գոնե հաշվի կառնեք, որ գուցե այս անգամ ևս ընդդիմություն լինեք եւ ծրագրերը կազմելիս։ Գիտեք, եթե դուք պատկերացնում եք որևէ ուժ ընտրություններին պետք է մասնակցի ու այսինքն նախօրոք ասի ես գնում եմ խորհրդարան ընդդիմություն լինելու, այդպես չի լինում։ Քաղաքական ուժերը ընտրություններին մասնակցում են, որպեսզի ձևավորեն իշխանություն ու իրականացնեն իրենց նախընտրական ծրագրերը։ Այս իշխանությունների, ստեղ էլ կարճ մի բանի ուզում եմ անդրադառնալ, հիմնական խոսույթը առաջիկա ընտրություններին լինելու է խաղաղության օրակարգը, ոնց որ դա տեղի ունեցավ 21 թվականին։ Ես ընդամենը ուզում եմ կարճ հիշեցնել։ Այս ուժը արդյոք իրավունք ունի խոսելու խաղաղությունից։ Պարզ մի հատ 5 տարին փորձենք երկու նախադասությամբ ամփոփել։ 21 թվականին ինքը խոստացավ խաղաղություն, խաղաղության դարաշրջան, կարողացավ խաբել մարդկանց եւ վերարտադրվել։ 21 թվականին հանձնեց Գորիս-Կապան ճանապարհը, 22 թվականին մի տարի հետո տեղի ունեցավ մեկօրյա պատերազմ եւ Ադրբեջանը երեք ուղղություններով հարձակվեց Հայաստանի վրա եւ այսօր ադրբեջանական զորքերը գտնվում են Գեղարքունիքում, Ջերմուկում եւ Սյունիքում։ Դրանից ամիսներ հետո Արցախը ճանաչեց Ադրբեջանի կազմում 9 ամիս տեղի ունեցող բլոկադա եւ արդյունքում 23 թվականին Արցախում ցեղասպանություն, էթնիկ զտում, հայաթափում, 24 թվականին, դրանից մեկ տարի հետո հանձնեց Ադրբեջանին ոչ չի դիմաց Տավուշի շրջանում մեր վերահսկողության տակ գտնվող ռազմավարական նշանակության դիրքեր եւ գյուղեր, 25 թվականին խոստացել է ակնհայտ թուղթ ու գրիչով միջանցք Ադրբեջանին եւ Թուրքիային ու նաեւ հրապարակային ստանձնել մի շարք պարտավորություններ ապագայում զիջումներ անելու համար, սահմանադրություն փոխելու, անկլավներ տալու, հայտարարել է, որ Հայաստանի տարածքում կան ադրբեջանական, Հայաստանի հսկողության տակ կան ադրբեջանական տարածքներ, որոնք պետք է վերադարձվի։ Էս է Նիկոլ Փաշինյանի խաղաղության 5 տարիները։ Եթե հիմա նորից պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացին հավատա, այս ինչ որ ասում, դրանք չոր փաստեր են, չէ՞, որևէ մեկը չի կարող դա հերքել։ Իսկ ո՞նց կարելի է Սրան հիմա հավատալ ու ասել խաղաղություն է բերում։ Պատերազմի, պարտության, կորուստների խորհրդանիշն է այս իշխանությունը։ Ու հիմա իրանք փորձում են ներկայանալ խաղաղասերներ, մեզ էլ ներկայացնել իբրև պատերազմի ուժեր կամ ռևանշիստներ։ Հիմա տեսեք, իրա կառավարման տարիները, վերցրեք, տեսեք այս դաշինքի կառավարման տարիները ու կհասկանաք ով է խաղաղություն բերողը, ով պատերազմ։